Եկեղեցին դեմ եմ, առհասարակ յոգային, ինչու էի դեմ, ինչ է յոգան առհասարակ, որ դեմ է եկեղեցին հայոց, խոսենք այս մասին։ Իրենք ավելի շատ յոգան դիտարկում են որպես կրոնական ուսմունք, այնինչ յոգան ավելի փիլիսոփայական է եւ ավելի գիտական, այսինքն երբ որ սկսում ենք ուսումնասիրել յոգայի կառուցվածքը, այսինքն յոգան ինչպես է մարդուն դիտարկում նայում ուսումնասիրում, ինքը ամբողջովին գիտական մեթոդներով է ու շատ մեթոդներ նոր-նոր գիտության կողմից հաստատվում, բացահայտվում, այսինքն այն ինչ հազարամյակներ առաջ սուրբ գրվածքներում, յոգայի պրադիպիկաներում գրված են եղել, այդ ամեն ինչը հիմա նոր ժամանակակից գիտությունը սկսում է ապացույցները գտնել, բայց քանի որ յոգայի շատ վարժություններ, շատ մեթոդների մեջ նաև հնդիկ աստվածների անուններ կան, շոշափվում են, հա, բայց այդտեղ ավելի շատ աստվածները ոչ թե որպես կրոնական իմաստով են ներկայացված, այլ մարդկային որակներ են ներկայացնում, հա, յուրաքանչյուր աստված իրականում ինչ որ մարդկային որակի մասին է խոսում, եթե իր գաղափարն է առաջ քաշում, այսինքն հա, երբ որ խորանանք, այդտեղ աստվածը չի, այլ մարդկային որակն է, որ աստծո հետևում, հա, հնդկական ինչ որ աստծո հետևում թաքնված է, բայց սա կհասկանա այն մարդով, որ ամբողջովին կխորանա յոգայի մեջ, գիտելիքների մեջ կկարտա, հա, իսկ իրենք միայն առաջի այդ հատվածն են վերցնում, որ հա, Հնդկաստանից է եկել, ուրեմն հնդկական կրոնա, իրականում այդպես չի։